Հայկ Թադևոսյանը Արցախյան 44-օրյա պատերազմի մասնակիցներից է։ Պատերազմի լուրը լսելուն պես 2020 թվականի սեպտեմբերի 28-ին մեկնել է մասնակցելու զինվորական վարժանքներին, որից հետո էլ ռազմի դաշտ։ Հոկտեմբերի 4-ին Հայկը ստանում է ականապայթյունային բեկորային վիրավորում, որի հետևանքով էլ դեմքի աչատվածը վնասվում է։ Հարվածից տղան կորցնում է տեսողությունը, վնասվում է նաև ծնոտը։ Տարբեր բժշկական կենտրոններում կատարված վիրահատությունների արդյունքում տղայի դեմքի աչակողմյան հատվածում տեղադրվել է ակնակապիճի ռեկոնստրուկցիա տիտանե թիթեղի հարմարեցված տարբերակով։ Կատարվել են նաև ակնաբուժական եւ միկրովիրաբուժական միջամտություններ։ Հայկի խոսքով վիրահատությունից հետո հաճախ ցավեր է ունեցել բերանի հատվածում, իսկ դեմքը շոշափելիս զգացել է մաշկի տակ տեղադրված իմպլանտը։ Վերջինս էլ պնդում է, որ նախկինում կատարված վիրահատությունները չեն տվել սպասված արդյունքը։ Այս հատվածը տիտանը դուրս էր եկել, ու մնացել է միլիմետրներ, որ մաշկը սագեր դուրս կարեց հետքեն։ Մոտեցել եմ մեր պրոֆեսորներին, ասել եմ, որ այս վիրահատությունը իդեալական է քո համար, սրանից ավել չենք կարող անել։ Կտրեց ալեն, որից փագել էի, բայց ես կզգայի, որ ցավերս կար։ Հայկը սույն թվականի փետրվարի 6-ին կրկին հետազոտվելու նպատակով որոշում է մեկնել Ռուսաստանի Դաշնություն, սակայն մեկնումից օրեր առաջ լսելով Hybrid Technologies ընկերության մասին, որոշում է դիմել նրանց։ Հայկի հետ կապված աշխատանքի բարդությունները կանում են նրանում, որ քանի որ իր մոտ արդեն իսկ տեղադրված էր իմպլանտ երկաթե կառուցվածքով, մենք որոշեցինք ավելի բարդացնելով աշխատանքը գնանք ավելի պացիենտի համար դրական ճանապարհով եւ 3 կտորից բաղկացած իմպլանտով ֆիքսեցինք այդ հատվածը, այսինքն մոդելավորեցինք այնպես, որ 3 մասնիկը գանգի հիմնական մասին կպնելով ամրացնի նաեւ այդ ոսկրի բեկորը։ Կենտրոնի մասնագետները Հայկին առաջարկում են 3D նորագույն տեխնոլոգիաներով պատրաստված վերջին մոդելի տիտանե թիթեղի տեղադրելու տարբերակը։ Վիրահատությունն էլ իրականացնում է Վլադիմիր Ավագյանի անվան բժշկական կենտրոնի դիմացնոտային վիրաբույժ Նորայր Միքայելյանը։ Հայկի խոսքով նա միակ բժիշկն է եղել, որը համաձայնել է կատարել այսպիսի բարդ վիրահատություն։ Այս 3D Հայկի 3D աճեցված գլուխն է, որ նախքան մենք վիրահատությունը Հայկի մենք պետք է մեր աճեցրած, մեր պլանավորած 3D իմպլանտատները տեղադրեինք, հասկանայինք ճիշտ պլանավորած, որ մենք ներվիրահատական վիրահատության ժամանակ խնդիր չունենայինք։ Այսինքն մենք նախքան վիրահատությունը պլանավորել ենք, Հայկի գլուխը 3D աճեցրել ենք, մեր աճեցրած պլանավորած 3D տիտանե իմպլանտները անհատական տեղադրել ենք, տեսել ենք, որ ճիշտ տեղը նստում է հպամակերեսների ճիշտ է, նոր դրանից հետո մենք պլանավորել ենք Հայկի վիրահատությունը։ Աչքի հատակը հավաքվել է, կոմնային պատը հավաքվել է, այդ քունքային աղեղը վերականգնել է, առաջային պատը ոնց որ ես մի կողմ վերականգնել է, մի խոսքով դեմքի մի կեսի ամբողջական ռեկոնստրուկցիա 3D անհատական իմպլանտներով։ Մոտ 9 ժամ տևած վիրահատության արդյունքում արդեն տեղադրված նախկին 1 իմպլանտը փոխարինվում է 3D նորագույն տեխնոլոգիաներով պատրաստված 3 առանձին իմպլանտներով, որոնց շնորհիվ էլ վերականգնվում է հայմորիտյան խոռոչի առաջին պատի ակնակապիճի եւ այդ ոսկրի ամբողջականությունը, ինչպես նաեւ դեմքի ֆունկցիոնալ շարժը։ Այն ժամանակ երկար դաժե չէի կարող խոսել։ Ամբողջ այդ հատվածում մզմզում էր ու ցավում էր ինքը։ Իսկ հիմա ոչ մի ցավ, ոչ մի տիպի զգացմունք չունեմ։ Սիլվա Վարդերեսյան, Հայկ Ազմարգարյան, Արարատ հեռուստաընկերություն։